ձերս վարում ա ընտեր պապիրոսը, գրուգ անեմ տղեկի հետ ու փողոցից մի քիչ խոսամ, քաղաքը շների որսա, մեյա մարել էտի հոգսա, չիտ բզում պաց վրալը, ախը պացին բողսա, տղեկով կայլում ենք մենք, կենտրոն ցիկով ապե մայլեքը մեր չապում ենք, ու եթե չապունեք դուք իմը վեշտի անչապ, այսօր հետևներիցս կարախոսը ամեն ինչ ատախ, վերջերս մոտս փագել ախոտը ռեպանելու, ես շարժեմ գլուխներ կաճաշակ թելադրելու, տոլս են լավ տղեկը ուժեղ ֆաներ ընկերները, սիրանց գնահատականից էյան փոխույ կարծիքները, վրցնում ա մեզ տաշկես, վրցնում ա ինչ տեսանք, եսօր շատացել եմ փողոցի տղեկը բեսամ, իրար քրֆեն հետո սելֆիներ ու ինստագրամ, մի դոգում է հարցերով մենք քրեականում վիզարանք, ոզի բազար չէ ապե պրոստը կանստերի վտներ, խլայիցա են ըլում լիկը ստիս տղա ճայելներ, շարժում եմ գլուխներ, պատմում եմ իմ կուչեքից, դե վրետ բանկա կայլում ես կենտրոն դու լուչեքից, կուչեքից ապե բարևներ, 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 տղեքին սաղմեր բարևներ, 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 կուչեքից ապե բարևներ, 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 տղեքին սաղմեր բարևներ, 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 տղեքին սաղմեր բարևներ.